Թիթեռնիկ բույս, երջանկության լաքի երեքնուկ, ինչպես ասես չեն անվանում այս բույսին, իսկ իրական անվանումը օքսալիս է, կիսլիցա, իսկ հայերեն թթվառվույթ։ Պատճառն այն է, որ տերևները պարունակում են մեծ քանակությամբ թրթնջկաթթու, որը երբեմն օգտագործվում է աղցաններում։ Սա շատ հետաքրքիր բույս է, երեկոյան տերևները փակվում են և կարծես թե քուն են մտնում ամբողջ գիշեր։ Երևույթը կոչվում է նիկտինաստիա բուսաբանության մեջ։ Այս բույսը սիրում է ցրված լույսով տեղ, արևի տակ կարող է տերևները այրվեն, իսկ ստվերում երկարում են և գունաթափվում։ Ջրում ենք միայն այն ժամանակ, երբ հողի վերին շերտը չորանում է, որովհետև ունի պալարներ, շատ ջրելու դեպքում նրանք կարող են փտել։ Ձմռանը դնում ենք ավելի սառնոտ տեղ և ջրում ենք ամիսը 1-2 անգամ։ Ի դեպ ասեմ, որ սիրում է օդի խոնավություն, հետևապես հաճախակի կարող եք ցողել։